Այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն դիտեք միջև էր շատ կարևոր է, ադրբեջանցները շարունակաբար կրակ են բացում մեր սահմանների ուղղությամբ, սրա վերջը իհարկե հասկանում ենք, թե ինչ պետք է լինի։ Ինչու է ադրբեջանը կրակում։ Ադրբեջանի կրակի մասին բացահայտումը կար վաղուց, որովհետև ադրբեջանը ինքը սպառնաց, ասեց հետևյալը, եթե Փաշինյանը կհանդիպի առանց Մակրոնի, Ալիևը կգա հանդիպման, եթե Մակրոնով է ուզում, հանդիպում չի լինի և ավելի կխորանա հայ-ադրբեջանական խնդիրը, իսկ այդ խնդիրը բնականաբար առանց բանակցությունների լուծում չի ստանալու, օդից լուծում չի լինելու։ Այստեղ պետք է ինչ-որ մեկ ուժեղ պետություն, որը իր վրա կվերցնի պատասխանատվությունը և արդարության ճանապարհով գնալով կդնի և այդ հարցին լուծում կտա, ու դրան ստիպված համաձայնություն են տալու թե ադրբեջանցները և թե հայերը, որովհետև այստեղ հայերի ու ադրբեջանցների խոսքով լուծում չի լինելու, այսինքն Հայաստան ասելու է, որ ես ես եմ ուզում, Ադրբեջանը ասելու է, ես ես եմ ուզում, ու իրենք ուզելու են բաներ, որոնք հակասելու են միմյանց փոխադարձ ցանկություններին ու պետական շահերին։ Հիմա Ադրբեջանը շատ բան է ուզում, Ադրբեջանը ուզում է նույնիսկ Երևանը, բայց մենք չենք կարող մայրը քաղաք զիջենք կամ մեկ այլ տարածք զիջենք ու ասենք, որ անուն խաղաղության Հայաստանը թողեցինք ադրբեջանցների ձեռքում։ Ադրբեջանցիներն էլ իրենց մտածելակերպով հիմա մենք հաղթել ենք, պետք է ամեն ինչ վերցնենք, այսպես չի։ Դրա համար պետք է ինչ-որ ուժեղ պետություն, որի խոսքը եթե չեն հարգում, ուրեմն այդ խոսքից վախենում են, և այդ պետությունը գա ու լուծում տա հայ-ադրբեջանական կոնֆլիկտին, որի լուծումը կլինի լուծում, որից հետո քննարկում չի լինի, թե այս ամեն ինչին տրվեց սխա լուծում, ես պետք է այսպես չարվեր, այնպես արվեց ու նմանատիպ այդ գործողություններ։ Հիմա սահմանի կրակա միայն այն պատճառով, որ Ադրբեջանի ու Հայաստանի կոնֆլիկտը չունի միջազգային հանրության կողմից հստակ վերաբերմունք, այսինքն իրենք թքած ունեն, թե ինչ կկատարվի հայ-ադրբեջանական սահմանին, ով կկրակի, մարդ կզողվի, թե չի զողվի, վիրավոր կլինի գերի, իրենց համար սա նշանակություն չունի, իրենց համար միայն ռուս-ուկրաինական պատերազմն է, ինչ անեն, որ Ռուսաստանին ուղարկեն գրողի ծոցը, ու դրա համար իրենք ամեն նպաստալի քայլերը արեցին, տնտեսապես, ֆինանսապես, ռազմական առումով Ռուսաստանի ծնկի են բերել ամբողջ ՆԱՏՕ-ի երկրներով միասին, ու դա մենք տեսնում ենք։ Ռուսաստանի դաշնությունը երբեք ավելի նվաստ վիճակում չէր հայտնվել, քան այսօր է, և սա Ռուսաստանի դաշնության համար ամենա սարսափելի տարին է, կարելի ասել, և ռուս-ուկրաինական պատերազմը դա Ռուսաստանի դաշնության ղեկավարության ամենամեծ սխալ որոշումն էր, որ իրենք Ուկրաինային պատերազմ հայտարարեցին, նախ իրենք ագրեսոր են, որովհետև իրենց հարցրելուցում են պատերազմով, ու այսօր մենք էլ գնացել ենք ռուսի դուրը, ասում ենք արի մեր հարցը լուծի, ռուսը անգամ իր հարցը չի կարողանում լուծել, դիմում է պատերազմի գալու է քո հարցը լուծի, դու պետք է դիմես այլ պետության, այլ կառույցի միջազգային, որը կարողանում է հարցեր կարգավորել առանց ռազմական բախումների, և դա Ռուսաստանը չէ, Ռուսաստանի հարցը այսօր ևս կախված է միջազգային հանրության ձեռքից, և փաստի առիթով մենք կորցնում ենք մեր նկատմամբ ուշադրությունը։ Եվ այսպես ուշադրությունը ադրբեջանական իշխանությունների հիստերիայի մեջ են, Ադրբեջանը լսել է, որ Ամերիկան իրենց զենքի մատակարարում վաճառքը դադարեցնելու և փոխարեն Հայաստանին վաճառելու պաշտպանողական զենքեր, և դա միայն պաշտպանողականի մասին է խոսքը, ինչու չէ, որ հնարավոր է ապագայում քննարկվի ոչ միայն պաշտպանողական զենքեր Հայաստանին վաճառելու հարցը, այլ նաև հարձակողական զենքեր, մի խոսքով ամեն ինչ Հայաստանին կարող են վաճառել, ինչև այսօր Հայաստանը
Իրանին ամերիկան զենք չի վաճառել միայն Ռուսաստանի դաշնության պատճառով, դրանք մտավախություններ են ունեցել, որ այդ զենքերը կարող է հասնել Ռուսաստանի ձեռքը, բայց այսօր հասկանում են հետևյալը, որ եթե այդպիսի բան հնարավոր լինի, ապա Ադրբեջանի ձեռքով Ռուսաստանին ավելի շուտ կփոխանցվի իրենց զենքը, քան օրինակ Հայաստանը կարող է դա անել։ Հայաստանի Հանրապետությանը սկսեցին վստահել այն ժամանակվանից, երբ Հայաստանը սկսեց բողոքել ՀԱՊԿ-ի գործողություններից, այսինքն իրենք տեսան, որ Հայաստանի, Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի անդամ երկրների միջև հարաբերությունները լարված են, և բնականաբար իրենք սկսեցին հետաքրքրվել, թե ինչու և Հայաստանը ինչու է դժգոհում։ Հայաստանը հայտնեց հետևյալը, որ մենք պայմանավորվածություններ, պայմանագրեր ենք ունեցել, որոնք ի կատար չեն ածվել, և Հայաստանը դժգոհում է ՀԱՊԿ-ի գործողությունների, իսկ ՀԱՊԿ-ի անդամ երկրները կարծես թքած ունեն Հայաստանի անվտանգության վրա և հայ ժողովրդի ընդհանրապես կյանքի վրա, կլինեն թե չեն լինի, իրենց դա հետաքրքիր չի, իրենց համար Ռուսաստանի խոսքերն են, որ կարևոր է, մնացած երկրները հենց այնպես թող ինչ ուզում են անեն, այսինքն եթե Ղազախստանում տեղի ունենում ազգամիջյան բախումներ և ընդդիմությունը դուրս է գալիս իր իշխանության դեմ բողոքելու, ապա Ռուսաստանի հրահանգով Հայաստանի գլխավորությամբ կարելի է կազմակերպել ՀԱՊԿ-ի երկրների բանակի մուտքը դեպի Ղազախստան, որպեսզի Ղազախստանի իշխանությունների բրկեն սեփական ժողովրդի ցասումից, բայց որ ՀԱՊԿ-ը ինչի համար ստեղծվել է, չի կարելի օգտագործել այդ կառույցը, ինչի համար որ դա ստեղծված է։ Իհարկե փաստացի կառույցը ծիծաղելի կլինի անվանել անվտանգային կառույց, որովհետև հիշեցնում ենք այդ կառույցում կան երկրներ, որոնք իսպայդրության պատերազմում են մեկը մյուսի դեմ, և չի կարող ուղղակի նման բան լինել, պատկերացրեք ՆԱՏՕ-ի անդամ երկու երկրներ պատերազմեն մեկը մյուսի դեմ, դեռ ՆԱՏՕ-ի անդամ երկրները եթե պատերազմեն, դա հասկանալի կլինի, որովհետև ՆԱՏՕ-ի անդամ երկրները շատ են, բայց ՀԱՊԿ-ի անդամ երկրները մի քանի երկրներ են Սովետական Միության նախկին երկրներ, ու այսօր արդեն մեկը մյուսի դեմ լրջագույն պատերազմ է տանում։ Սա արդեն մեծ խնդիր է տվյալ կառույցում, և մենք հասկանալու ենք հետևյալը, որ այդ կառույցը երկար չի կարող ձգել, ապրել, և արդեն իսկ քանդվում է կառույցը ցավոք սրտի։ Հայաստանի Հանրապետությունը այնպիսի խորքային ձևով է կախված Ռուսաստանի դաշնությունից, որ տվյալ կառույցից Հայաստանի դուրս գալը բավականին լուրջ խնդիր է իրենից ներկայացնում։ Հայաստանի ողջ տնտեսական կապը, անվտանգային կապը կապված է Ռուսաստանի հետ, և Ռուսաստանն է որոշելու Հայաստանը ինչ անի, չնայած նրան, որ Ռուսաստանը այսօր թուլացավ ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում, բայց նա այնքան չի կարող թուլանալ, որ Հայաստանը ինչ ուզի անի, այսինքն եթե որոշի ՀԱՊԿ-ից դուրս գա, Եվրասիական տնտեսական միությունից դուրս գա, Հայաստանը այդ իրավունքը չունի և չի կարող ունենալ, որովհետև ամերիկացների և եվրոպացների հույսով գնալ ռուսների դեմ կարող է լինի ինքնասպանություն։